ինչպես եւ ասացի, Արցախի հարցը, արցախյան առհասարակ հիմնախնդիրը ինքը հետևանքն է այն գործընթացների, որոնք իրականացվում են ու թերևս 1922-23 թվականից, ընդ որում թուրքերը, ադրբեջանցիները ստե կացինն են ընդամենը այն ուժերին ու պայմանական անգլոսաքսոնական, որոնք ձևավորում են այսպես կոչված Մեծ Թուրանի գոտին, որը ենթապրոյեկտ է մեծ պրոյեկտի, որը կոչվում է Անակոնդա եւ որը պետք է շրջապատի եվրասիական տարածքը, ոչ միայն Ռուսաստանը։ Դրան միտված է օրինակ թուրքական պետությունների կազմակերպությունը, դրան միտված է ասիական համագործակցության կազմակերպությունը Թուրքիայի հովանու ներքո եւ այլն։ Եթե նայում ենք քարտեզ, եկեք հեռու չգնանք, էլի մենք մեզ չխաբենք, բացեք քարտեզը, նայեք որտեղ է Հայաստանը եւ Արցախը։ Անմիջապես այն գոտում, որով պետք է անցներ կոմունիկացիոն գործընթացները, այսինքն միջև կա Արցախը եւ միջև կա Հայաստանը, դու չես կարա իրականացնես մեծ գլոբալ պրոյեկտ, որի անունն է Մեծ Թուրան կամ ավելի, հա, ասես լայնածավալ եթե վերցնենք, անգլոսաքսոնական, ասենց ասեմ, միջանկյալ կարիդոր կամ միջին կարիդոր։